6. În ce-s patrastelul, Maria? Patrastelul e... În ce inc patrastelul? Ocean! Mergem cu alt cuini oceanul nec. Asta mici o pigne. Yes! Poni ciochi neca, yes, cătar. Yes! Esra în cune, yes, tu pică. Պատրաստելու ենք ես օճառից, իսկ այն նրանք ինչեր էին? Որ է? Այդ կողքինը, այդ դրանք, ձեռնոց? Ձեռնոց? Ձեռնոցներ էին, այո։ Պատրաստենք հիմա։ Հա! Օճառից մեկը դնենք, որ արանի մեջ վարենք։ Թե հալացնենք։ Հալացնենք։ Դե գցի։ Վերցրու, դե որ մեկնենք վերցնելու առաջինը, ահա։ Հիմա օճառը լցնենք ի՞նչ մեջ։ Ամանի մեջ, հալված է քո օճառը, ցույց տուր։ Հա։ Ահա, դե հիմա զգուշ լցրու։ Օգնեմ քեզ, զգուշ, զգուշ, զգուշ։ Եվ թողնելու եք, որ մի փոքր սառի, չէ՞։ Օճառ, այն շոգարն է բաստացվել։ Դե լցրու երացնենք։ Երացեք։ Իսկ երկու։ Չէ, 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 այս փոքրիկ օճառը լցրու մեջ է մար։ Այս։ Ահա, գցի այդ։ Ահա։ Դե գցի մեջը, որ երացնենք։ Զգուշ, զգուշ, զգուշ։ Անը։ Մենք փոքր կտիկներ ենք անում օճարի վրա։ Հա, հերիքա։ Հերիք։ Ահա, բավական է, ինձ թվում է որ հա։ Հետո։ Էսի։ Ահա, դնում եք դրան։ Ցույց կտաս նկարը մեզ մի հատ։ Անտիր, դե հիմա տեղադրի վրա։ Արի ես քեզ օգնեմ, զգուշ, տես մի վարկյան։ Ահա։ Մենք սպիտակը լցնեցինք, բայց տաք չի։ Չէ, տաքը պիտի թողնենք, որ սառչի։ Որ պիտի թողենք, որ չարչի։ Հետագ պատրաստել։ Դե արի հանենք։ Ճեղը։ Հա, հա, պատրի։ Ուրա։ Ահա։ Մեր պոնին։ Հա, մի փոքրիկ չի երևում, հլը ցույց տուր։ Ցույց տուր օճառը։ Գնանք լվացնենք արդեն այս օճառով։ Դե պտտի ցույց տուր մեզ քո օճառիկը։